Թիվ 1-ը որ գործչի հետ է ամենաշատը ասոցացվում։ Քաղաքական։ Չգիտեմ, երևի շատ են։ Չգիտեմ, չեմ մտածել, շատ անակնկալ էր հարցը, բայց այդպես չեմ կենտրոնանում։ Մեր քաղաքական գործիչներից չգիտեմ, ես ընդունում եմ բոլորին, ամեն մեկը յուրահատուկ է։ Խորեն Աբրամյանը։ Ծնվել է այդ օրը։ Ադուժյան, լավ է։ Ապրիլի 1-ը Խորեն Աբրամյանը։ Նրա ծննդյան օրն է այսօր, հա, հումորի օրը։ Երևի բանի, հա, ներողություն ասեմ։ Չեմ կարող ասել, այն շոումեն, բայց արտասահմանյան շոումեն։ Էլի մի հատ ասեք, մուրուկ սենց բեղերով։ Շոուները, Բերնարդ Շոուի։ Իսկ Հայաստանում քաղաքական գործիչների մեջ կամ առհասարակ։ Գիտեք ոնց եմ մտածում, որ քաղաքական գործիչների կյանքին մենք ինչքան քիչ խառնվենք, այնքան լավ։ Ես գտնում եմ, որ ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի։ Երբ որ մենք բոլորս մեր գործով զբաղվենք, ինձ թվում է ավելի լավ կլինի։ Չեմ ուզում խառնվել իրանց գործերին։ Թող Աստված տա, որ մեր երկիրը լավ վիճակում լինի, ամեն մեկը իր գործով զբաղվի, իր մասնագիտությամբ, ինձ թվում է տենց ավելի լավ կլինի։ Ճիշտ չեմ մտածում։ Ապրիլի 1-ը որ գործչի հետ եք ասոցացվում։ Ոչ մեկի։ Չգիտեմ, ճիշտ ասած։ Խաբելու օրը որ գործչի հետ եք ասոցացվում։ Հումորի։ Հումորի հետ կապված հիմնականում, խաբեության։ Գործչի հետ եք ասոցացվում այդ դեպքում։ Չգիտենք, ճիշտն ասած, շտապում ենք գտնում։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Մեծամասամբ քաղաքական գործիչների հետ էլ ասոցացվում։ Օրինակ, կոնկրետ անունով եք ուզում ասեք, դե այդ ոլորտում անգերազանցելին մեր ներկայիս վարչապետն է։ Էտալոն է հանդիսանում։ Բավարարված եք պատասխանով։ Չեմ կարող պատասխանել։ Այսօր գիտեմ, որ խաբելու օրն է, այսինքն, Գործչի հետ է ասոցացվում։ Այսինքն ես ձեր հարցը չեմ հասկանում։ Որ ասում եք ապրիլի 1, օրինակ, ինչ որ գործչի պատկերացնում եք։ Խաբելու օր, հա, խաբեության օր, այո, պատկերացնում եմ։ Որ գործչի։ Ինչպես։ Որ գործչին, ում եք պատկերացնում։ Ում եմ պատկերացնում։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Այո։ Ես չգիտեմ, չեմ կարող ասել։ Ապրիլի 1-ը խաբելու օր է, ինչ գործիչ։ Ինչ որ գործչի հետ ասոցացնում եք այդ օրը։ Ոչ մեկի հետ։